Վեմ ռադիոկայանի եթերում մեր կինոն հաղորդաշարն է։ Հայ ֆիլմը հետպատերազմյան տարիներին 1945-53 թվականներին խորհրդային կինոն եւ այդ թվում հայ ֆիլմը ստալինյան անհատի պաշտամունքի կամայականությանն էին դատապարտված։ Մինչև 1954 թվականը բացարձակ անգործության էին մատնված հայ ֆիլմի աշխատակիցները։ Ինչու, որովհետև անհատի պաշտամունքի տարիներին արվեստագետները կաշկանդված էին և ինքնուրույն ստեղծագործելուց զորք։ Դրանք պարտավոր էին իրականությունը ներկայացնել սուտ գեղեցիկ լուծումներով, ցույց տալ կյանքի ոչ թե դժվարությունները, այլ գունազարդել այն։ Բնականաբար Համո Բեկ-Նազարյանը չէր կարող կեղծ պատումով ու գրական անարժեք սցենարով ֆիլմեր ստեղծել, և նրա ստեղծագործական աշխատանքում կարճ դադար եղավ։ Այսպիսի իրավիճակը հայ կինեմատոգրաֆիստների աշխատանքի վրա բացասական ազդեցություն ունեցավ։ Պարապուրթի մեջ հայտնվեցին հայ ֆիլմի առաջատար կինոռեժիսորները՝ Ամասի Մարտիրոսյանը, Պատվական Բարխուդարյանը, Ստեփան Գևորգովը, Արտաշես Հայարտյանը։ Հայ կինոն լճացման ու ճգնաժամի դժվարին օրեր էր ապրում։ Պատերազմի սկզբում Հայաստանում նկարահանվել էր ընդամենը երկու գեղարվեստական կինոնկար՝ Դավիթ Բեկ և «Մի անգամ գիշերը»։ Կինոստուդիայի գործունեությունը սահմանափակվել էր փաստագրական վավերագրական ֆիլմերի նկարահանմամբ և կրկնօրինակմամբ։ 1945-ից 1954 թվականներին հայ ֆիլմ կինոստուդիայում նկարահանվեց երկու գեղարվեստական և մեկ վավերագրական ֆիլմ՝ «Անահիտ» և «Արարատյան դաշտի աղջիկը», ռեժիսոր Համո Բեկ-Նազարյան և «Հայոց եկեղեցու տաճարը Էջմիածնում», ռեժիսոր Արտաշես Հայարտյան։ Հայկական կինոարվեստի զարգացման նոր ժամանակակից փուլը սկսվեց 1950-ական թվականների կեսից։ Հայ ֆիլմ էին եկել նոր ուժեր՝ Գրիգոր Մելիք Ավաքյան, Լայերտ Վաղարշյան, Յուրի Երզնկյան, մի փոքր ավելի ուշ Ֆրունզե Դովլաթյան, Հենրիկ Մալյան և ուրիշներ, ովքեր առաջին քայլերը պիտի կատարային որպես կինոբեմադրիչներ։ Որքան էլ 50-ական թվականների ֆիլմերը, «Լեռնային լճի գաղտնիքը», «Հասեատիրոջ որոնումը», «Ուրվականները հեռանում են լեռներից», «Հովազաձորի գերիները» և այլ ֆիլմեր եղարվեստորեն անավարտ և պակասավոր, այսուհանդերձ վկայում էին, որ հայկական կինոն դուրս է գալիս ստեղծագործական որոնումների նոր ճանապարհ։ Թերևս այս ֆիլմերի մեջ առավել ուշագրավը «Ուրվականներն» էին, որը բեմադրել էին Գևորգովն ու Մելիք Քարամյանը։ Կային և արկածային ֆիլմերին բնորոշ գործողություններ և կինեմատոգրաֆիական գրավիչ հնարքներ և քիչ թե շատ տպավորիչ կերպարներ։ Եվ ահա հենց այս ֆիլմով էլ ծնունդ առավ Գևորգով Մելիք Քարամյան ստեղծագործական դաշինքը, որը բացառիկ երևույթ է մեր կինեմատոգրաֆում։ Նրանց բաժանել հնարավոր չէ, ճիշտ է, տարբեր ուղիներով են Գևորգովն ու Քարամյանը եկել կինո, բայց հայ ֆիլմում նրանց ճանապարհները խաչվել են։ Վեմ ռադիոկայանի եթերում մեր կինոն հաղորդաշարն էր, կազմեց և կարդաց Սարգիս Նաջարյանը, հնչյունային ռեժիսոր և երաժշտական ձևավորող Մհեր Պետրոսյանը։